Բարի երեկո։ Կարծեք թե պարզ նույնիսկ աքսիոմատիկ ճշմարտություն է, եթե ուզում ես լավ ապրել որպես պետություն, պետք է արդյունավետ աշխատող տնտեսություն ունենաս։ Իսկ այդպեսին կարող է լինել այն տնտեսությունը, որը հիմնված է երկու չափազանց կարևոր սկզբունքների վրա՝ լինի նոր արարական և միտված լինի դեպի արտահանումը։ Ճշմարտությունը ճշմարտություն է, ոչ ոք չի վեճում, բայց մինչև հիմա կյանքի կոչել այն մեզ այդպես էլ չի հաջողվել։ Հասկանալու համար խնդրի խորությունը պետք է մի շարք կրկին պարզ իրողությունները հաշվի առնել։ Նախ, մենք գտնվում ենք մի տարածաշրջանում, որտեղ օբյեկտիվորեն զրկված ենք մի շարք չափազանց կարևոր ենթակառուցվածքներից՝ առաջին՝ հաղորդակցության ուղիներից, երկրորդը՝ սպառման շուկաներից։ Եթե ֆրանսիացի գործարարի համար բարդություն չի ներկայացնում սպառման շուկա գտնելը, քանի որ իր արտադրանքը կարող է հանգիստ վաճառել, ասենք, հարևան երկրներում, ապա մեր պարագայում հարևան երկրների բնականոն առևտուրանելը կիսով չափ է ստացվում։ Եվ հաջորդը, մենք ռեսուրս էլ չունենք, այնպիսի ռեսուրս, որի վաճառքը կարող էր տնտեսության հիմնական շարժիչ ուժը լինել։ Սրանք պարզ իրողություններ են, որոնք անպայմանորեն պետք է հաշվի առնվեն արդյունավետ տնտեսություն ձևավորելու քայլերի մասին պատկերացում կազմելու համար։ Հիմա, արդյոք մենք կարող ենք բնականոն կերպով զարգանալ, եթե մեր տնտեսությունը ավելի շատ ներմուծմանը միտված լինի։ Բնականաբար ոչ։ Մեր բարեկեցության հիմնական ու ամենակարևոր նախապայմանը աշխատատեղերի առկայությունն է, ավելի պարզ, որ մարդիկ աշխատանք ունենան, նորմալ վարձատրվող աշխատանք։ Իսկ այդպիսի աշխատանք բավարար քանակով ապահովելու համար շատ ընկերություններ է պետք ունենալ՝ գործարաններ, ֆերմաներ, արտադրություններ, ծառայություններ և այլն։ Իսկ բավարար թվով նման ընկերություններ ունենալու համար էլ պետք է արտահանման վրա աշխատել։ Պատկերաբար ասած, եթե մենք ուտենք ռուսական կոնֆետ, ապա հայերից շահույթ են ունենալու ընդամենը երկուսը՝ ներգրողն ու վաճառողը։ Իսկ եթե սպառենք հայկականը, շահույթ ունեցողների թիվը շեշտակիորեն ավելանում է՝ արտադրողը, վաճառողը և կոնֆետի արտադրության մեջ ներգրաված բոլոր աշխատակիցները։ Հետևաբար նաև ավելի շատ գումար է բաշխվում մեր հայերի միջև, հետևաբար էլ ավելի շատ գումար հարկվում ու գնում սոցիալական ծրագրերի։ Եթե այս մոդելը փորձենք պրոյեկտել ամբողջ տնտեսության վրա, ապա պարզ կդառնա, որ առանց տեղական արտադրության խթանման մենք երբեք լավ չենք ապրելու։ Կլինեն իհարկե մի խումբ շատ հարուստ մարդիկ, այնպես ինչպես հիմա է, բայց չենք ունենա ձևավորված միջին խավ, չենք ունենա բավարար աշխատատեղեր, չենք ունենա բարձր կենսաթոշակներ ու աշխատավարձեր և այլն։ Ամեն ինչ շատ պարզ է։ Ինչու չի ստացվում։ Նախ, երբ խորհրդային միությունը փլուզվեց, օբյեկտիվորեն հարվածի տակ հայտնվեցին նաև հսկա կայսրության տարբեր պետություններում գործող, բայց միմյանց հետ կապված արտադրությունները։ Սակայն թե այլ երկրներում դրանք ընդամենը հարվածի տակ հայտնվեցին, Հայաստանում ուղղակի փոշիացվեցին սեփականաշնորման անվան տակ մի խումբ մարդկանց միջև բաժան-բաժան արվելով, այնուհետև էլ ամբողջական գործարաններ որպես մետաղի ջարդոն հարևան Իրան արտահանվելով։ Արդյունքում մեր երկիրը սկզբունքորեն զրկվեց սեփական զարգացող արտադրություն ունենալու հնարավորությունից։ Այդ հնարավորությունները ուղղակի թալանված էին։ Monsieur, madame, господа, я нищий, полковник Врангельской армии, начальник контрразведки Кудасов. Нищий. Я нищий, господа. Ամեն ինչ սկսել զրոյից իհարկե անամեմատ բարդ է, բայց ամենամեծ բարդությունն իրականում ոչ թե գործարան կառուցելն է, այլ տնտեսության համար պատասխանատուների շրջանում մտածողության արմատավորման, որ հայկականը խթանելը առաջնային է։ Իհարկե ամբողջ այս ընթացքում հայրենական արտադրության խթանման մասին դասախոսություններ ամենատարբեր ղեկավարներից կամ չինովնիկներից բազմաթիվ անգամներ են եղել։ Թեման միշտ էլ մոդայիկ է եղել, և ով չի ալարել, խելոք դեմքով փորձել է խոսել այդ մասին ու դասեր տալ։ Показываю всё сначала. Раском правой ноги вы давите окурок. Вот так. Оп, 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 оп. Второй окурок. Второй окурок. Вы давите носком левой ноги. А теперь оба окурка вы давите вместе. Оп, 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 оп. Բայց բոլոր այդ դասախոսությունները գործնական առումով տեսանելի օգուտ չեն տվել։ Մինչև հիմա էլ ներմուծման ու արտահանման ծավալների տարբերությունն ուղղակի անթույլատրելի է։ Մինչև հիմա էլ բիզնես հիմնելը Հայաստանում, այն կայացնելն ու զարգացնելը զուգորդվում է բազմաթիվ բարդություններով, սկսած բյուրոկրատական քաշքշուկներից վերջացրած տարաբնույթ այլ խոչընդոտներով։ Ավելի պարզ, տեղական արտադրություն խթանելու մասին հայտարարություններ եղել են որքան ուզեք, բայց կոնկրետ գործարանի համար օգտակար ու շոշափելի քայլեր չափազանց քիչ, բայց կարծեք թե լավ լուրեր էլ կան,
Երկրի ղեկավարն այսօր մի շարք գործարաններ կատարած այցելության և գործարարների հետ շփումների ընթացքում հայտարարել է, որ պետությունը պատրաստ է որոշակի արտոնություններ տրամադրել մեր երկրում նոր արտադրություններ հիմնելու դեպքում։ Խոսքը գնում է մի քանի տարի ժամկետով շահութահարկից ազատելու մասին։ Սա չափազանց կարևոր հայտարարություն է։ Մասնավորապես նշեմ, որ Վրաստանում պակաս գրավիչ հարկային արտոնություններն արդեն իսկ դրական արդյունքներ տվել են այդ երկրի տնտեսության համար։ Հիշեցնեմ նաև, որ ամիսներ առաջ էլ գործարարներին հնարավորություն տրվեց մի քանի տարով հետաձգել մեկ այլ հարկատեսակի՝ ավելացված արժեքի հարկի վճարումը։ Այս պարագայում ակնհայտ է, որ ինչպես այս, այնպես էլ առավելևս նախագահի կողմից խոստացված նոր արտոնությունները գրավիչ կլինեն ինչպես հայկական, այնպես էլ այլազգի շատ գործարարների համար, որոնց համար շատ ավելի ձեռնտու կդառնա նաև Հայաստանում գործունեություն ծավալելը, շատ բարձր տրամաբանությամբ կազատվեն շահութահարկից։ В 2 милях отсюда за рекой есть брошенный участок. Он был засеян, но фермер переехал в город. Там примерно 2 гектара, а может больше. И на этом поле ты со своими друзьями найдешь все, что нужно. Тебе ясно? Тогда летите. Надо уметь разговаривать, это тебе не люди. С ними можно договориться. Շահութահարկից 4-5 տարի ազատվելը բավական լուրջ ռեսուրսներ տնտեսելու, այդ ռեսուրսները արտադրության զարգացմանն ուղղելու, հետևաբար նաև ավելի մեծ եկամուտ ստանալու հնարավորություն է տալիս, իսկ դա չի կարող գրավիչ չլինել։ Սա արդեն ոչ թե բարի ցանկությունների դրսևորում է, այլ կոնկրետ քայլ, որ այսպես թե այնպես կոնկրետ արդյունքների է հանգեցնելու։ Առողջ եղեք։